Բաքուն արձագանքել է Եվրոպական խորհրդարանում Հայաստանի վարչապետի ելույթին։ Ադրբեջանի արտգործնախարարության հաղորդագրության մեջ նշված է, որ Նիկոլ Փաշինյանի հռետորաբանությունը խաթարում է խաղաղության պայմանագրի հեռանկարը։ Երկու երկրների միջև հարաբերությունը կարգավորելու պատմական հնարավորություն է ստեղծվել Ղարաբաղի շրջանում առկա սպառնալիքի վերացումից հետո։ Այնինչ Հայաստանի վարչապետի հռետորաբանությունը խաթարում է այդ հեռանկարը, նշված է հաղորդագրության մեջ։ Հայաստանն անցնում է ծանր փորձությունների միջով, Եվրախորհրդարանի լիագում առնիստում հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով 2022-ին, երբ Ադրբեջանը ներխուժեց եւ հասավ Հայաստանի ինքնիշխան տարածքի խորքը, ՀԱՊԿ-ը, Հայաստանի նկատմամբ անվտանգային պարտավորություններ ունեցող երկրները միայնակ թողեցին մեր երկրին։ Այս իրավիճակում Հայաստանի անվտանգության համակարգը համարվող հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը եւ երկկողմ մակարդակում Հայաստանի նկատմամբ անվտանգային պարտավորություններ ունեցող երկրները մեզ ոչնչով չօգնեցին, մեզ միայնակ թողեցին։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի ռազմական ագրեսիայից հետո Արցախում 100 000 հայ էթնիկ զտմայի ընթարկվեց եւ տեղափոխվեց Հայաստան։ Եվ այսօր ոմանք ձև են անում, թե չեն հասկանում, թե ինչու Լեռնային Ղարաբաղի հայերը զանգվածաբար լքեցին իրենց տները։ Նման հարցադրում ինքնին ցինիզմի է նման։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, Հարավային Կովկասն ունի խաղաղության կարիք, Հայաստանը գնում է այդ ուղությամբ եւ պատրաստ է խաղաղության, բայց արդյոք տարածաշրջանում խաղաղություն հնարավոր է։ Գրանադայի գագաթաժողովից առաջ մենք խաղաղության գործընթացում ճեղքում արձանագրելու լրջագույն հնարավորություն ունեինք, բայց Ադրբեջանի նախագահ ցավոք հրաժարվեց գալ։ Նիկոլ Փաշինյանը շեշտեց, Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, սակայն չի հայտարարել, թե ինչ տարածքով։ Նա հայտարարել է, թե ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց 29,800-ը չի հիշատակել, ինչը որոշ վերլուծաբանների մոտ մտավախություն եւ հիմք է առաջացնում, թե նա հատուկ երկիմաստություններ է թողում Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ առաջ քաշելու համար։ Ադրբեջանը նաև երկիմաստություններ է պահում խորհրդային միության վերջին քարտեզները որպես դելիմիտացիայի հիմք ընդունելու հարցում, ինչը նույնպես որոշ փորձագետների հիմք է տալիս ենթադրելու, թե Ադրբեջանը Հայաստանի դեմ տարածքային պահանջներ ներկայացնելու եւ նոր ռազմական ագրեսիա նախաձեռնելու հիմքեր է ստեղծում։ Մինչև ելույթը Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Եվրախորհրդանի ղեկավարի հետ։ Համատեղ ասուլիսի ժամանակ Ռոբերտ Ամեցոլան հայտարարեց, որ Հայաստանը կարևորագույն գործընկեր է Եվրամիության համար։ Կոչ են անում վերսկսել բանակցությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բոլոր խնդիրները լուծելու եւ խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Մենք ամբողջությամբ հանձնարու ենք աջակցելու այդ բանակցություններին։ Մենք ամբողջությամբ հանձնարու ենք աջակցելու երկխոսությանը բոլոր կողմերի միջև Եվրոպական խորհրդի նախագահի Հովանու ներքո Եվրամիության հատուկ ներկայացումը ցուցի աջակցությամբ, որպիսի տևական խաղաղություն ապահովվի հանուն տարածաշրջանի բոլոր մարդկանց։ Մենք անվերապահ աջակցություն ենք հայտնում Հայաստանի Հանրապետության անկախությանը, ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանն ու սահմանների անխախտելիությանը։ Ռոբերտ Ամեցոլան հիշեցրեց, որ երկու շաբաթ առաջ Եվրախորհրդարանը բանաձև ընդունեց, որտեղ դատապարտեց Լեռնային Ղարաբաղի նկատմամբ հարձակումը։ Եվրախորհրդանի ղեկավարի ձևակերպմամբ այժմ պետք է ուշադրությունը կենտրոնացնել ազնիվ ու արդար բանակցության վերսկսման վրա։ Ադրբեջանն ունի հստակ առաջնային պատասխանատվություն Լեռնային Ղարաբաղի բնակչության ճակատագրի համար, պետք է տրամադրի կոնկրետ երաշխիքներ եւ ապահովի Լեռնային Ղարաբաղի հայերի իրենց տներում արժանապատիվ ապրելու իրավունքը։ Եվրոպայի խորհրդի նախագահների կոմիտեի հայտարարության մեջ նշված է, որ Եվրամիությունը շարունակում է մտահոգությամբ հետևել Ղարաբաղի հայերի զանգվածային արտագաղթից հետո ստեղծված ծայրահեղ ծանր վիճակին։ Գրեթե ամբողջ բնակչությունը, ավելի քան 100,600 մարդ, ապաստան է գտել Հայաստանում, նշված է հայտարարության մեջ։ Եվրամիությունն ակնկալում է, որ Ադրբեջանը համաներում կհայտարարի Արցախի բոլոր հայերի համար։ Հայտարարության մեջ նաև նշված է, որ Ադրբեջանը պետք է կատարի մարդու իրավունքների Եվրոպական դատարանի սեպտեմբերի 22-ին ընդունած միջանկյալ միջոցները։
Qarabaghutyan voroshmamb Lernayin Qarabaghits teghahanvats yevs 40000 anz 6 amis jamketov kstana sotsialakan ajaktsyun amsakan 40000 dram. Ait gumare hatkatsvum e zhamanakavor katsaranum bnakvelu. Dranits batsi 10000 dram tramadervume kommunal tsarayutyuneri tsakhseri hamar. Dra hamar pet byudjeits kahatkatsvi 2 miliard dram. Ashghatanki yev sotsialakan hartseri nakharara haytnel e vor ais pahin aveli kan 222 miaynak tarets kam hashmandamutyun unetsogh avak tariki nerkayatsutsich ka, voronk petutyan հոգացության կարիքն ունեն։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ավելի քան 80000 քաղաքացի անկանխիկ եղանակով ստացել է 100000 դրամ միանվագ օգնություն։ Եվս 2600 հոգի այդ գումարը ստացել է կանխիկ եղանակով։ Եվս 3 տարի Հայաստանի սահմանամերձ գյուղերի բնակիչները կոմունալ վճարների համար կստանան փոխհատուցում։ Կառավարությունը երկարաձգեց սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության ծրագրերը։ Գազի, էլեկտրաէներգիայի, ոռոգման ջրի վճարները գործադիրը փոխհատուցում է 50%-ի չափով։ Աջակցությունից հիմա օգտվում են սահմանամերձ 23 համայնքի 82 բնակավայրի բնակիչներ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բնակչության հաշվառումը գրեթե ամբողջությամբ իրականացված է, հոկտեմբերի 16-ից դադարեցվում է նրանց անձնական տվյալների անմիջական մուտքագրումը տվյալների էլեկտրոնային շտեմարան։ Այսուհանդերձ բռնի տեղահանված և մինչ այժմ չհաշվառված անձինք մինչև հոկտեմբերի 25-ը կարող են մոտենալ համայնքապետարաններ, Երևանի պարագայում վարչական շրջանների աշխատակազմեր, նրանց տվյալները ևս կհավաքագրվեն, կուղարկվեն ուսումնասիրության և համապատասխանության դեպքում կմուտքագրվեն տվյալների էլեկտրոնային շտեմարան, ասված է կառավարության Facebook-ի էջում։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը բողոքներ է ստացել, որ փաստաբաններին թույլ չեն տալիս մտնել քնչական մարմիններ ու ոստիկանության բաժիններ։ Պաշտպանը հիշեցնում է, որ քրեական օրենսգիրքը պատասխանատվություն է նախատեսում փաստաբանի լիազորության իրականացումը խոչընդոտելու համար։ Օմբուդսմանը առանցքային է համարում խնդրի համակարգային լուծումը, քանի որ փաստաբանների մուտքը չթույլատրելու դեպքերը ձևավորում են խնդրահարույց պրակտիկա, ինչը վտանգում է քրեական հետապնդման ենթարկվող անձանց իրավաբանական օգնություն ստանալու իրավունքը։ Պաշտպանը կարևոր է համարում նաև, որ փաստաբաններն իրենց հերթին պահպանեն օրենսդրությամբ սահմանված պահանջները։ Կիբերհանցագործության նոր սխեմա սոցիալական ցանցերում ոստիկանությունը զգուշացնում է, այս անգամ թիրախում բացառապես արցախցիներն են։ Բարեգործական հիմնադրամների անվան տակ քողարկված էջերը բռնագաղթված մեր հայրենակիցներին առաջարկում են օգնություն, Միակ պահանջը հղումով անցնելն է ու հարցաթերթիկ լրացնելը։ Առավել հաճախ գովազդի տեսքով հանդիպում է Facebook սոցիալական ցանցում, որտեղ առաջարկվում է անցնել գովազդում նշված հղումով և լրացնել բանկային քարտի տվյալները, ներառյալ բանկային քարտի հակառակ կողմում առկա CVV կոդը։ Ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է, սա ոչ թե օգնություն, այլ ֆիշինգային հարձակում է, արդյունքում քաղաքացիների ֆինանսական միջոցները հասանելի են դառնում հանցագործներին։ Ֆիշինգային հարձակումը դա շատ նման է ձկնորսության, այսինքն հանցագործները ինչ որ խայթ են ստեղծում, որը կարող է լինել շատ ցանկալի ինչ որ մի կայքի տեսքով։ Նրանք կարող են Facebook-ի կլոն սարքել կամ առկա վճարային համակարգի AG-ի կլոնավորում սարքել։ Մասնագետները հորդորում են սոցիալական ցանցերում լինել առավել զգոն, խուսափել կեղծ բարեգործական հիմնադրամներից առաջարկվող ֆինանսական օգնությունից, հատկապես երբ աջակցության համար պահանջում են տրամադրել բանկային քարտի վերաբերյալ տեղեկություն։ Հաշվի առնելով, որ ամենազգուշավոր մարդն էլ կարող է երբևէ սխալվել, մեդիափորձագետը հորդորում է բոլոր դեպքերում ակտիվացնել երկփոլային անվտանգությունը։ Եթե նույնիսկ ձեր գաղտնաբառը քարտային տվյալները սխալմամբ փոխանցեք հանցագործներին, այն պահին, երբ իրենք ուզեն ձեր փոխարեն գործարքանել, երկրորդ փուլը աշխատի։ Օրինակ քարտերի դեպքում կա համակարգը, երբ որ SMS-ով կամ էլեկտրոնային փոստով վավերացում լինի։ Հորդորում ենք նաև մանրակրկիտ ուսումնասիրել ցանկացած առցանց բանկային գործարք և ուշադիր լինել բանկային գաղտնիք հանդիսացող տվյալների հրապարակումից։ Ըստ Պապյանի, խարդախները փորձում են օգուտ քաղել ստեղծված վիճակից, հաշվարկել են նաև այն հանգամանքը, որ կառավարության որոշմամբ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների բանկային քարտերին արդեն իսկ փոխանցվել են միանվագ աջակցություն տրամադրվող 100,000-ական դրամները։ Ադրբեջանական բանակում սկանդալ է, սոցիալական ցանցերից օգտվող զինվորականներին հեռացնում են բանակից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ ծառայության կանոնները խստացվում են, կատարվում է օրենքի փոփոխություն։ Լուրջ միջոցներ կձեռնարկվեն զինվորականների նկատմամբ, որոնք կոպտորեն կխախտեն զինվորական էթիկայի կանոնները, նաև կանոնակարգերն ու համապատասխան հրամանների պահանջները բջջային հեռախոս կիրառելիս։
Գործադիրը փոխելով փողերի լվացման եւ ահաբեկության ֆինանսավորման դեմ պայքարի մասին օրենքը կադաստրի կոմիտեի եւ նոտարների համար սահմանում է պարտավորություն։ Նվիրատվության բոլոր գործարքների վերաբերյալ հաշվետվություն ներկայացնել լիազոր մարմնին, այսինքն կենտրոնական բանկին։ Արդարադատության նախարարի տեղակալն ասաց, որ անհրաժեշտությունն առաջացել է ոլորտում ռիսկերի ավելի արդյունավետ կառավարման նպատակով։ 2020 թվականի առաջին կիսամյակում հանրապետությունում եղել է արգովաճարքի մոտ 20,000 գործարք, որից 6,000-ը նվիրատվություն։ 3 տարի հետո 2023-ի առաջին կիսամյակում արգովաճարքի գործարքների թիվը դարձել է 23,700, իսկ նվիրատվությունները 6,000-ից 12,600։ Այսինքն ավելի քան 2 անգամ աճել է 105%-ի կարգի։ Ակնհայտ է, որ այստեղ բնականաբար կան որոշակի ռիսկեր, մեր քաղաքացիները երբեմն այսպես են վարվում, որովհետև ոչ թե ուզում են ինչ-որ բան թաքցնել, այլ այսպես իրենց ավելի հարմար է բացատրեմ ինչու։ Գևորգ Պապոյանի խոսքով բնականաբար մարդիկ իրենց գույքը պետք է վաճառեն անկանխիկ եղանակով, բայց բանկերի մի մասը կանխիկացման համար գումար է պահանջում։ Իշխանական պատգամավորի խոսքով դա պատճառներից մեկն է, որ մարդիկ խուսափում են գրանցել արգովաճարքի գործարք։ Այսինքն ինքը չի ուզում, օրինակ 0,2%-ը իր վաճառած անշարժ գույքի տալ, օրինակ, բանկին ենթադրենք, հա, եւ սա շատ տրամաբանական է, բայց կարծում եմ, որ այս պատճառներից բացի ենթադրաբար կլինեն նաեւ դեպքեր, երբ որ կասկածելի գործարքներ կլինեն, ապօրինի գույքը օրինականացնելու գործարքներ կլինեն եւ այսպես շարունակ, եւ կարծում եմ, որ այդ տրամաբանության մեջ նախագծին մենք պետք է տանք դրական եզրակացություն։ Համասի հարցակումից հետո Իսրայելի զինուժը ծրագրում է ստեղծել մոտ 350 ինքնապաշտպանական ջոկատ։ Լրատվամիջոցները հայտնում են, որ իսրայելի բնակիչները զանգվածաբար գրանցվում են նոր կազմավորումներում։ Այդ ջոկատները կլինեն իսրայելի պաշտպանական բանակի կառուցվածքում և կենթարկվեն թիկունքի հրամանատարությանը։ Կամավորները ստանում են անհրաժեշտ հանդերձանք և հրազեն, նաև անցնում են հատուկ պատրաստություն։ Իսրայելում Նեթանյահուի հանդեպ զայրույթն աճում է։ Իսրայելցի նախարարներից մեկին թույլ չեն տվել մտնել հիվանդանոց։ Մյուսի թիկնապաների վրա սուրճ են լցրել։ Երրորդին անվանել են դավաճան և հիմար, երբ նա եկել է մխիթարելու ընտանիքներին։ Իսրայելում հիմա քչերն են համակրում կառավարությանը, որին մեղադրում են երկիրը թուլացնելու համար։ Մարդկանց զայրույթը էլ ավելի է թեժանում մոտ 1300 իսրայելցիների զոհվելու փաստից։ Հանրային կարծիքի հարցումը, որն իրականացրել է Մաարիվը, ցույց է տվել, որ իսրայելցիները մոտ 20%-ն է ցանկանում, որ Նեթանյահուն մնա վարչապետ, 66%-ը նախընտրել է այլ առաջնորդ տեսնելու այդ պաշտոնում, 13%-ը չի կողմնորոշվել։ Նեթանյահուն սահմանափակել է իր հանդիպումները հասարակության հետ։ Զինվորականների կանխատեսմամբ Գազայի հատվածում պատերազմը կարող է տևել մի քանի ամիս, իսկ այդ ընթացքում հասարակության զայրույթը միայն ավելանալու է։ Սպիտակ տունն Իսրայել Համաս պատերազմում Իրանի ներգրավվածության խորացման նշաններ չի տեսնում, հայտարարել է Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի խոսնակը։ Հարցին, թե արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությունները նկատել են, որ Իրանը նոր ձևերով է ներքաշվում հակամարտության մեջ, Քիրբին ասել է. «Հռետորաբանությունից բացի, ոչ, մենք չենք նկատել»։ Միացյալ Նահանգներն ու Եգիպտոսը համաձայնության են հասել Գազա հումանիտար օգնության մատակարարման վերաբերյալ։ Ջո Բայդենը հայտնել է, որ Գազայի և Եգիպտոսի սահմանային Ռաֆահ անցակետով մոտ 20 բեռնատար կմտնի Գազայի հատված։ Դա կլինի առաջին խմբականակը ընդհանուր առմամբ հումանիտար բեռով, բարձված մոտ 150 բեռնատար է սպասում։ Ամենայն հավանականությամբ մատակարարումները կիրականացվեն հոկտեմբերի 20-ին, ճանապարհների վերանորոգումից հետո։ Իսրայելական կողմի պայմանն այն է, որ այդ մատակարարումները չպետք է ուղղվեն Համաս։ Իրանը կշռադատված և պատասխանատու դիրք է գրավել Իսրայելի և Համասի հակամարտությունում։ Փահինյանում մեկնաբանելով իսրայելա-պաղեստինյան հակամարտությունը հայտարարել է Սերգեյ Լավրովը։ Նա ասել է, որ Ռուսաստանը պատրաստ է քննարկել վիճակը կարգավորելու ցանկացած կառուցողական առաջարկ։ Ցանկացած մոտեցում պետք է հիմնվի կողմերի շահերի հավասարակշռության վրա, այլ ոչ թե ինչ-որ մեկի շահը մյուսին պարտադրելու, ասել է Լավրովը։ Ըստ նրա, առաջիկա օրերին կլինեն շփումներ և հասկանալի կդառնա, թե արդյոք իրատեսական է հարցի կարգավորումը։
Բրյուսելի ոստիկանությունը սպանել է քաղաքի կենտրոնում հոկտեմբերի 16-ի երեկոյան հրաձգություն իրականացրած և երկու շվեդի սպանած կասկածյալին։ Նշվում է, որ կասկածյալը սպանվել է քաղաքի սրճարաններից մեկում։ Բելգիայի դատախազությունը հաստատել է միջադեպը, սակայն հավելել, որ առայժմ հնարավոր չէ հաստատել, որ տվյալ անձն է եղել հարձակվողը։ Միջադեպից հետո Բելգիայում հայտարարվել էր ահաբեկչության վտանգի բարձր մակարդակ, ինչպես ավելի վաղ հայտնել էին Բրյուսելի կենտրոնում հոկտեմբերի 16-ի ուշ երեկոյան տեղի ունեցած հրաձգության ժամանակ երկու շվեդ էր սպանվել, եւս մեկ մարդ վիրավորվել։ Կասկածյալը միջադեպից հետո համացանցում տեսանյութ էր հրապարակել, հայտարարելով, որ Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման անդամ է։ Հրաձիգը փախուստի էր դիմել, իսկ Բելգիայի եւ Շվեդիայի միջև ֆուտբոլային խաղն առաջին խաղակեսից հետո դադարեցվել էր։ Ողբերգական ավտովթարը տեղ ունեցել Արագածոտնի մարզում։ Երևան-Աշտարակ ճանապարհին բախվել են Toyota-ն ու քարով բարձված զիլը։ Վթարի հետևանքով երկու հոգի տեղափոխվել են հիվանդանոց։ Տուժածներից մեկը աղջիկ երեխա էր, աշտարակ բժշկական կենտրոն տեղափոխվելու ճանապարհին նա մահացել է։ Մյուս վիրավորը տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն։ Մահացած աղջիկը վիրավորի դուստրն էր։ Վթարի վայրում զիլի քարերը թափվել են ու ամբողջությամբ փակել երթևեկելի գոտին։ Պոկվել է զիլի գազաբալոնն ու շպրտվել։ Խոշոր ավտովթար է տեղ ունեցել Արարատի մարզում։ Երևան երասխ ճանապարհին բախվել են Volkswagen-ը, Nissan-ը և Opel-ը։ 5 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Արտաշատ բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվորեն դեպքի վայր ժամանած Արտաշատ բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկները։ Նրանք տուժածներին մինչև հիվանդանոց տեղափոխելը ցուցաբերել են առաջին բուժօգնություն։ Մահվան ելքով վրա էր տեղ ունեցել քնչական կոմիտեի Երևանի քնչական վարչության մոտ։ Երևանի 66-ամյա բնակիչը օպելով վրա էր ենթարկել հետիոտնին։ Տղամարդը տեղում մահացել է։ Վարորդը փախուստի չի դիմել, փորձել է օգնություն ցուցաբերել, զանգել է շտապօգնություն, սակայն ժամանած բժիշկների հերթապահ խումբը արձանագրել է հետիոտնի մահը։ Վրա էր ենթարկվածը Հայաստանի Հանրապետության առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի հարավային տարածքային կենտրոնի պետ Մուշեղ Մարգարյանն է։ Վրայրթից հետո դեպքի վայրում վատացել է վարորդի ինքնազգացողությունը, շտապօգնության բժիշկները օգնություն են ցուցաբերել նրան։ Դեպքի վայրը ժամանել քնչական կոմիտեի Երևանի քնչական վարչության պետը։